լավ եմ, սա հաջորդ մասն է, մենք մայրաքաղաքում ենք, ոնց եմ կարմրել, 6 տարի հետո սիրունը, ես մայրաքաղաք եմ եկել. Colonia es. Richard, modelaste la trayectoria de las estrellas cercanas. No tuve información. ¿Cuántos son? ¿Dos? ¿Son dos? Sí, son tres. ¿Tres? Son dos, una gemela, son gemelitas y esta. Charles, ven que más chiquitamos. ¿A dónde vamos? También dejé los otros. ¿No está aquí? Նայք ես բոլոր մանշակագույն ծառերը խակարանդային։ Ստեղը այգի է, գնում ենք չինական թաղամաս, որ փակվելու է։ Ծախում են փողոցի եսք։ Ծախում են չինական թաղամաս։ ¿Qué es? Latino Torre. Tómate la bolquete. Sí. Tómate una selfie. Marcant Canaco. Ուշել է լասոդը։ Ես ինձ զգում եմ գիքորը քաղաքում։ Familia, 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 es el mismo. Ya no te cambié la calle.
Da denke ich, der Hockner ist tot. Ich will es zaubern, ein paar Fremden. Dann geht es auch. Das ist für Lau und Jantina Galisam. Aus dem Borderem. Halleluja. Ich glaube, alle wurden looks like a mocha. Te voy a llevar conmigo. ¿Cómo quedaste aquí conmigo? Hacen que están en el ambiente, esas matas terminan, ¿eh? ¿Qué es aquí? Մենք գտնվում ենք Մեքսիկայի այդ պատմության թանգարանում ու այս պատը նկարել է Ֆրիդա Կալոյի ամուսինը Դիեգո Ռիվերա։ Mira cómo me puse rojo, no manches. Parece camarón. Le mandan todo a Hetzketni, gracias. Cocida. ¿Cómo? Camarón cocida. Camarón cocida. Hashot todo a Hetzketni, le man. Shnai kale. Apres. Apres, ¿qué sigue? ¿Cómo? ¿Se te olvidó cómo? Es hoy que iré aquí, ¿eh? O ambas ya la estén.
el sol tira aquí ahora. Todos los domingos gratis, ¿no? Los por el mural, si, si quieren entrar al teatro, tiene. No, para entrar aquí. Sí, pues, no, museos. Todo, los museos en México sí, todos los meses gratis, pero aquí entre semana también. Ah, este am bechar a shafat pam mechel am bechar. Vais a van a. ¿Quieres entrar? No hay mucho tiempo. Ajá. Hangaran nere, kira kiorere, boros nere am bechar en. ¿Mejor que Mexica y Nahaga, boros el labor, kara yerkri, kara katinerin, en. Banan en Kelly, Ambujalini. Pinatink, Hangaran, adiós. Matalen Kishfor Mitech, Ilichana Mesperel, Nerkeva Hanuta, Restaurana Verevnel, por Afgain, Tesarjan Vaj. Sens. Ոնց որ duty free-ում դինեմ։ Parece en duty free. ¿Verdad? ¿Eh? Parece en duty free restaurant. Ah, sinna. Sinna. Es que allá arriba no hay nada, solamente son los baños. Ah, bueno. ¿Quieres subir? ¿Grabarlas? No, aquí, mira. Está bonito. Este link es para mi terror. Mi baño tengo el artén. Mi erku jamit, jamo kesis, pet karten duskank. Ay, Litiana, ¿sabes? Vos te rica turista en Engali, chiquiten en chica, ni vos. Hamejana, ham, ham, o va a ir a ver. Hatzik neren beres, te sous, limón. Naranji hut, rosinela, naranji hut, patrile, ya no lisha y murisha. Comen más, o sea, como que lo más típico de lugar que es. Tacos, ¿no? No sé, Rosy va a decir. ¿Qué es lo más típico? No, no. ¿Pero qué es lo más típico de Salamanca? Este es Hatzelen, Abush, Azteca, Ilichana Forte, Belin, Kumisaya, Vercinum, es Chicharrones, Jose, Chorachat Kashia, Iramechka, Tortilla, Chorachat Tortilla, Panir, Chileov, Testarbel, Avocado en Contrato, Evalen, Evalen, Shathamera, Rosin Patriela, Chilequiles, Ganach Salso, Me que no hay que decir una. Mi san cam galen que en der barcenen. Ah, no, pero no vamos. Me quintes. Haitni, Shinachena, es azulejos. Saligneri. Գնում ենք արդեն դեպի ավտոբուս ու արդեն ուղևորվենք Սալաման գնանք ինձ սիրունը Սի Ես կետ կամ է ֆոտոնի եք եվ անիշում
Ցյո լիթյան գնաց։ Մենք էլ արդեն գնում ենք ավտոբուսի մոտ։ Ուղևորվենք տուն։ Շատ լավ ես։ Ռիսկը ռեալիտետ։ Bonjour Mexico City. Mierko vera darna. Ինչել եմ ու միանգամից ընդեղ բանի, տաքսի կար, դրի համար դան շուտ է գնք տուն։ Այսօք հետս բերել եմ ժողով, ոնց տմել էին, ոնց տարել եմ, նենց էլ հետ եմ բերել, հարցը չեմ կերել, մի բան էլ ավելացել եմ, հետ եմ բերել, այսի հետ շուտի։ Ուզում եմ մակիաժս մաքրեմ, մի հատ էս ականջողերը հանեմ։ Շամա արդեն 12:20-ը։ Օքեյ։ Կոլ մերած ոտես, ոտես տակ պուչի կարեղել, այս դե։ Ես շատ գոհեմ։ Իմ ճանապարհորդությունից, քանի մաքրում եմ, մի քիչ խոսեմ։ Ինչից եմ գոհ, ինչից չեմ գոհ, գոհ եմ ընդհանուր վիճակից, էմոցիաներից, որ ամեն ինչը տեսա, իմացա, չգիտեմ, ընդհանուր Ռոսի հետ, տեսա Մեխիկո մայրաքաղաքը, ինչ-որ չափով կենտրոնական հատվածը, հանդիպեցի Լիթյային, շատ ուրախ եմ դրա համար։ Ինչից եմ դժգոհ, գոհ եմ նաև նրանից, այս տուրի կազմակերպած լինելուց, այն պահով, ժամանակի պահով, որ սենց հրոպե առոպե, իրանք ասել այն է ժամ իստեղ կլնենք, այդ ժամին դտեղ էին, նախորդ բանի, որ գնում էին ժամերով ուշացել էինք, տենց սպասել էին տալի, տենց, նու մենակ ժողովուրդը չրել հենց բաններ, հենց կազմակերպիչները, շատ վատ էր կազմակերված, որ գնացել էինք ծովապ։ Օքեյ, ինչը թեմ դժգով, նրանից, որ նստարանները ահավոր բան էին, անհարմար էին, ահավոր են, որ 5 ժամ պետք է ճամփա գնայինք, ընդհանրապես 5 ժամ ավել, աչք չեմ կպցրել, որ չեմ քնել ընդհանրապես, ոտի տեղ չկար դնելու, որ սենց ոտեր հարմար դնես, հետո սղղան են, կորժից են, կաշվից էին բաները, նստարանները անընդհատ սղում էիր, չէ կարում հարմար տեղավորվես, ընդհանրապես չեմ քնել, ընդհանրապես, հետ է բողոքեցի, ինչ պշրվեց եսի, նաև
մի բան դուրս չեկա, որ ալկոհոլ էր բանում ավտոբուսի մեջ, ու մեր կողքի հենց նստած զույգը իրան ալկոհոլ էին խմում, Տեղոտիրականից մինչև մայրաքաղաք, կենտրոն, իրանք երկու շիշ ալկոհոլ էին խմել, կարծեմ տեկիլա, մեկ էլ հետո գինի։ Չեմ սիրում մաքրել բրոշներս, ոքեյ, մեկ էլ դա էր, հա, ու մեկ էլ շատ պարզում է, ավտոբուսի վարորդը ինքան վատ էր քշում, սեց գնում առաջ առաջ, ես որ սեց անընդհատ վարկյան, այսինքն միլիմետր միլիմետր գնում կանգնում գնում, այ անընդհատ այս վիճակն էր, ու բանը հենց մայրաքաղաք մտնելուց, կենտրոն մտնելուց, բանը խփեց պոստի այդ երկաթի այդ կիսած ծողերը, որ կան, որ բանը էլ եւ արգելքա տենց խփեց, նենց է խփել, որ քչեր մնում, չգիտեմ, մի լավ վնասվեինք, ու բանի լույսն էր ջարդել, ֆառն էր ջարդել ավտոբուսի անգամ դրա պատճառով, տենց շորշ, տենց վթարային վիճակ էր ստեղծվել, ճիշտ ասած տեր մի տեսակ փողոցի տեսակ, բայց Մնացած շատ լավ տղաններ էին, տենց մտերմացանք, բան, տենց հավես էին, հավես տղաններ էին, տենց երևում էր, որ խելացի են, բան, Մնացածը լավ էր, իրանց կազմակերպվածությունն էր, առաջին անգամ էի տեսնում, որ իրանք տենց մեզ փաթեթ էին տալի, որ մեջ ինչ ասես կարվում, դեղ ասես հյութ, քաղցրավենիք, խմորնոր, թխված կապլիտներ, ջուր, չիպսեր և այլեն, և այլեն, չեմ էլ կերել, ոնց կարտաց է բերելը, որ պետոնութի, նա համար չէ, որ ուզում է, ինձ ասպում է, չէ, ուղակի խորոք չկար, ասի լավ պետանեմ բետոն կուրտի, լավ գնացի ժողովուրդ, այսքանը շնորհակալ եմ, որ մեր հետ էիք, իմ Ռոսի, շատ հավես անցավ, շատ շնորհակալ եմ այսօրվա համար, մի քիչ սենց տարօրինակ էր, որ բետոն իմ հետ չէր, մի քիչ սենց բաներ կար, վաղը կպատմեմ, մյուս վիլոգում կպատմեմ, մի քանի մանրամասներ գլխացավ ունեի, լիթյան եկավ, տենց կպատմեմ, թե խի կհիշացնեք ինձ, եթե հանկարծ մոռանամ, ու բայց մնացածը ամեն ինչ լավ էր, երկար վլոգներ ա եղել, ճիշտ ասած մանավանդ առաջինը, բայց դե ուզում եմ հետաքրքիր կլինի, ու նման վլոգներ ամեն անգամ չեն լինում, ուզում եմ ձեզ հետաքրքիր կլինի դա ամեն ինչ, հանգստանում, վաղը ծառայություն չունեմ, դաշ չունեմ, լավ կքնեմ, երկար կքնեմ, տեսնեմ կարվում կքնեմ, թե չէ, բետոն էդ մարզը սարքը, մարզվելու սարքը դեռ չի հավաքել, տեց, էլ դեռ կհավաքենք իրար հետ, մեզ բլոգում, էպես, գնացին, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ակտիվության համար, ձեր խոսքերի համար, հուսով եմ այս վիդյոները ձեզ խթան կլինեն, որպեսի գաք Մեքսիկա, չվախենեք գաք ու Մեքսիկայի վայրերը այցելեք, շատ հետաքրքիր են, գեղեցիկ են, Մեքսիկայի ուտելիքներ ուտեք, ամեն տարածաշրջան իր հատուկ ուտելիք ունի, վերջապես փորձեցի
اللي كبر كيرا عندها كلايوداس كلايوداس شاطئ لسيل باش تشاي كيريل نمك غريك وراني جانكو تسانيوتري شنوري منك وروشلينك مكسيكا كانك ايتسلينك بيراميد نيري لاغريك اسبات اورنيتس كهان دي بينك ميوس بلاكم اديوس